Դուք ունեք բնակարան Երևանում, ինքներդ ապրում եք ԱՄՆ-ում, Ֆրանսիայում, Բելգիայում, իսկ բնակարանը վարձով եք հանձնում։ Ուրեմն ձեզ ուրախ լուր ունեմ հայտնելու։ Այլևս դուք հարկայինից չեք խուսափի։ Սա իմ երկիրն է, բոլոր աշխարհի բոլոր տեղերը, անկյունները լավն են, բայց իմ երկրից ես չեմ ուզում գնամ եւ ապրելու եմ եւ դժվարությունները հաղթահարելու եմ։ Մեկ կամ ռուսերեն տառերով ինչ եք հայերեն գնում։ Ողջույն սիրելի բարեկամներ, ես լրագրող Նարինե Կիրակոսյանն եմ եւ դուք դիտում եք իմ YouTube-յան ալիքը։ Իհարկե սկզբում ես հեգնանքով ասացի աչկալուսանքի մասին, թեպետ իրականում գուցե բնակարանային ոլորտում պետք է ամենը կարգի բերել, որովհետև կոնկրետ Երևանում եւ Հայաստանում ընդհանրապես բնակարանների գները աստխաբաշխական են, իսկ վարձակալության մասին նույնիսկ խոսք չկա։ Եկել են ռուսները, հնդիկները, հիմա էլ արցախահայությունը, եւ բնակարանի տերերը այնպիսի գներ են ասում, որ չկան ոչ Մոսկվայում, ոչ էլ Բարսելոնայում։ Ամեն դեպքում վիճակագրությունը ասում է, որ Երևանի բնակարանները վարձակալությամբ շատ թանկ են, եւ նույնը կարելի ասել արքու վաճառքի մասին։ Այսօրվա թեմաները մի քանիսն են, եւ հիմնականում 2024 թվականին թանկացումների մասին է եւ նոր հարկերի մասին է։ Թեպետ ես կուզենայի ավելի լուրջ թեմայի մասին խոսել, հետո նոր անցնենք այսպես աշխարհիկ հարցերին։ Արդեն 110 օր է, որ իմ հարազատներից մեկը, ընկերներից մեկը, ծանոթներից մեկը զոհվել է սեպտեմբերի 19-ին, 29-ին Արցախում Հաթերքից Անդրանիկը։ Եվ շատ դեպքերում ես բոլորիս աչքերում տեսնում եմ հուսադություն։ Մենք իհարկե գուցե այդքան չենք խոսում կորուստների մասին, մոռանում ենք կամ ինչ որ մի բանով զբաղեցնում ենք, բայց կոնկրետ ես չեմ կարողանում կենտրոնանալ կորուստների վրա, անընդհատ մտածել, որովհետև այլապես ուղղակի խելագարվենք։ Բայց ոչ մեկ չի մոռացվել։ Եվ կոնկրետ ես անընդհատ ամեն օր, չնայած թե այս կառավարության շոուներին, խեղկատակությանը գլխավոր պատուհասի, անընդհատ մեր ուղեղը, կոնկրետ նորմալ հայերի ուղեղի մասին է խոսքը, ոչ թե նրանց, ովքեր, չգիտես, ինչ են շնչում, ինչ են ծխում, ինչ են մտածում, երբ ինչ որ մի բան ասում ես կառավարության հասցեին, մեկ էլ հարցակվում են, հատկապես YouTube-ում էլ անբարո բաներ են գրում։ Ես նորից զգուշացնում եմ սիրելիներս, չակերտավոր իհարկե սիրելինների մասին, ես ձեզ ջնջում եւ բլոկում եմ։ Ուղղակի մոռացեք կամ իմ ալիքը կողքով անցեք։ Այս ալիքում միայն Նարինեի բարեկամներն են, խելամիտ հայերը։ Եվ Անդրանիկի հետ կապված մի անգամ էլ եմ ասել, շատ կուզենայի գնալ եւ իր հայրիկի հետ զրուցել, տեսնել թե ինչպես են ապրում, ով որ իմ ալիքին հետևում է, տեսել է, որ արցախցիների հետ կապված ես անթադ լուսաբանում եմ, եւ սեպտեմբերի դեպքերից հետո, երբ որ արդեն բռնի տեղահանումը եղավ, ես բելգիացի լրագրողների հետ գնացի, լուսաբանեցի, եւ իդեպ Բելգիայում այդ թերթերից եւ ամսագրերից մի քանիսում նյութերը գնացել են, ես իմ արցախցիներին գուցե իրենք կան, Էմիլը կոնկրետ ով գիտի, Էմիլը երբ գա, նա կբերի օրինակները, ես կտրամադրեմ այդ տպագրված նյութերի օրինակները։ Աշխարը պետք է իմանա, թե ինչ է կատարվել Արցախում, եւ Արցախը հենց այնպես մենք չենք կարող մոռանալ։ Այնուամենայնիվ նաեւ կուզենայի ցավակցել ընտանիքին իմ գործընկեր, իրավունք թերթի գլխավոր խմբագիր
Հովանես Գալաջյանը 3 հանկարծամահ է եղել, շատ եմ ցավում մեր ընկերոջ կորուստը և ամեն անգամ մենք ասում ենք, Նիկոլ Փաշինյանը հասցրել է լրագրությունը շրիշկային, չգիտեմ, մակարդակի, իսկ նորմալ լրագրողները ուղակի նյարդերից և այլնից այս 5-6 տարվա մեջ հիվանդանում են և գնում են։ Լույս իջնի հոգուն, Հովանեսը շատ հետաքրքիր կերպար էր։ Լավ, սիրելի բարեկամներ, ուրեմն առանձնացրել եմ, նայեք, մեր թեմաները Երևանի և Բաքվի հետ կապված հարաբերությունները։ Դուք գիտեք, որ անվտանգության խորհրդի ղեկավարը արմատներով Ղարաբաղցի Արմեն Գրիգորյանն է, բայց ես ոչ մեկին Նիկոլ Փաշինյանի կառավարությունում չեմ հարգում և ուղղակի ուզում եմ նշեմ, որ նա այսօր հանդիպել է Ամերիկայի, ուրեմն, ՀԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահի հետ և խոսել են հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորելու վերաբերյալ։ Այդ հարցերի շուրջ նաև դեմարկացիայի, դելիմիտացիայի մասին է խոսվել, հայկական կողմը համաձայն է և Արմեն Գրիգորյանը նշել է, որ հայկական կողմը երկարատև խաղաղության կողմնակիցն է։ Հունվարի վերջին համաձայնություն կա, որպեսզի դելիմիտացիա հանձնաժողովները ևս հանդիպեն։ Նախ խաղաղության պայմանագրի նրա մասին է, որպեսզի փորձենք համակեցություն ստեղծենք տարածաշրջանում Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Եվ ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը տարածքային որևէ նկարտումներ չունենան միմյանց նկատմամբ։ Իհարկե, նաև հետաքրքիր է, կարծես մենք, սովորական քաղաքացիներս, այդքան զոհ տալով խաղաղության դեմն ենք և Նիկոլ Փաշինյանի կառավարությունը անընդհատ խաղաղության մասին է խոսում։ Հա, թեմայից դուրս կներեք, որ այսպես եմ կանգնում, որտև թևս ասել եմ ցավում եմ, խնդիր ունի և լուրջ խնդիր է, չեմ կարողանում դիրք գտնել, ասում են, որ պետք չի ասել, թե ինչ խնդիրներ ունեք, հատկապես լրագրողներին, սա յութուբյան էջ է, սա պրոֆեսիոնալ ստուդիա չէ, և ընդհանրապես ես կողմ եմ, որ մենք անկեղծ խոսենք, ամեն ինչի մասին խոսենք և պահենք մեզ, բնական, արհեստական պահվածքը և դերասանությունը իսկապես արդեն հոգնեցրել է։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների թեման շարունակելով, այսօրվա ուրեմն լուրերի մեջ նաև կարող էի կարդալ, որ ազգային ժողովի ԿՊԱ-ական պատգամավոր Սարգիս Խանդանյանը, որը նաև ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահն է, ասել է, որ Երևանը պատրաստ է Բաքվի հետ քննարկել մաքսային ու սահմանային դյուրացված ռեժիմի, բայց ոչ անխոչնդոտ անցման հարց։ Իրականում այս վերջին շրջանում անդադ եւ Ադրբեջանը եւ Թուրքիան խոսում է նորից Զանգեզուրյան Միջանցկի մասին եւ անցած թողարկմանը ես քարտեզի վրա ցույց տվեցի, որ առնվազն գոնե 2 ճանապարհ Գորիսով, Մեղրիով այդ հատվածները կան ուրվագրված Թուրքիայի ուրեմն առաջարկների մեջ եւ Ադրբեջանի, որ այդ միջանցքը տրվի, որ Նախիջևանը կապեն Թուրքիայի հետ։ Հայկական կողմը համաձայն է եւ 5 տարվա ընթացքում այդ ճանապարհը, տարանցիկ ճանապարհը լինելու է այնուամենայնիվ, որովհետեւ քաղաքացիական պայմանագրի բոլոր անդամները, այսինքն Նիկոլ Փաշինյանի կառավարությունը տարբեր մարդկանց հետ հանդիպումների հետ դա անընդհատ նշում է և ինչպես ասեցի նաև Արմեն Գրիգորյանը ասել է, որ 2024 թվականին նաև կլինեն հանդիպումներ, որ այդ խաղաղության պայմանագիրը կնքելուն ընդառաջ նաև խոսվի սահմանային դելիմիտացիայի և դեմարկացիայի հետ կապված։ Հիմնականում համաձայն են, այսինքն այն ինչ որ անցած
ցած թողարկման է մասը, ես ավելացնելու միայն մեկ բան ունեմ, ոնց կարող է Արցախցին, Արմեն Գրիգորյանի մասին է խոսքը, այդպես հեշտ իր Արցախից հրաժարվել եւ այդքան հավեսով գնալ կեղծ խաղաղության օրակարգով։ Ուրիշ ասելիք չկա։ Նո, անցնենք իհարկե թանկացումների հետ։ Չակերտավոր նորից աչքա լուսանք անեմ, որ մի քիչ մանրամասնեմ, ինչպես է արվելու, որ բնակարանը, որը դուք վարձով եք տալիս, հարկվելու է, հարկային մարմինները, ինչպես կառավարությունն է ուրեմն հավաստիացնում, տնետուն են ընկնելու, կամ գուցե դա ոստիկանության թաղայինների միջոցով է արվելու եւ հարց ու փորձ են անելու հարևաններին, օրինակ Հարևան Անժիկի տանը ովքեր են ապրում, Անժիկն է ապրում, տանտերը, թե վարձակալող, ասենք, ծյոծյա Անյան Ռուսաստանից կամ Հնդիկ Ջիմին։ Դե Հնդիկները, իդեպ, մեկ փոքրիկ բնակարանում շատ մեծ քանակով են ապրում եւ չգիտեմ ոնց են հարկվելու, այսինքն ընդհանուր գումարից են հարկ վերցնելու, թե ոչ, այս հարցը դեռ լրիվ բացված չէ, ուղակի ասեմ, որ կարմիր գծերի մասին մենք խոսեցինք, որ Երևանի փողոցները իբրև թե բեռնաթափելու համար ավտոկայանատեղիների հետ կապված, որ ամենուրեք մայթերի մեքենաներ են կանգնած, միջև 160 000 տարեկան կենտրոնում պետք է դուք վճարեք, որ կարողանաք ձեր մեքենան կայանի, բայց այստեղ նաև ուրիշ թանկացումներ կան, որ օրինակ գույքահարկի հետ է կապված, անցած անգամ ասեցի, որ օրինակ մեր բնակարանը փոքր է, բայց նախկինում չէր հարկվում, գույքի հարկ չենք տալիս, քանի որ շուկայական իր գինը շատ մեծ չէր, հիմա հարկվում է, նույնիսկ մենք մի ամսով ուշացրել էինք եւ հարկի վրա նույնիսկ տուրքեր եկել, որովհետեւ այդպես է նոր օրենքներով կարգված եւ 6 տարվա ընթացքում այդ գույքահարկը ամեն տարի էլ ավելի է թանկանալու։ Իդեպ ին վերևի հարևանուհին այդ գույքահարկի հետ հարցեր էր տալիս, հատուկ ասում եմ սիրելի Մայրան, որ 6 տարվա ընթացքում ավելի շատ են հարկելու, այնպես որ գնա եւ հարկերդ վճարի, անցած տարվանն էլ վրան ինչքան տես տուժ ու տուգանք չի եկել։ Օրինակ 2024 թվականին այդ գույքահարկը կթանկանա 45%-ով, հետո ինչպես ասացի, տարի առ տարի էլ ավելի կթանկանա։ Հա, ծխողներին եւ խմողներին էլ լավ լուր ունեմ, Չակերտավոր, սիրելի բարեկամներ, էլ ավելի է թանկանալու ակցիզային հարկը։ Մի կողմից ես ոչ խմում եմ, ոչ ծխում եմ, ինձ ինչ, դուք մտածեք, բայց դե հասկանում եմ, որ ծխող մարդու համար դա ինչ է, խմողի հետ կապված էլ ամեն դեպքում հայերս մի բան կհորինենք, էլ ընդեղ առախ կքաշենք, բան։ Ա, տաքսիստները, այ էստեղ արդեն իմ գրպանին են խփում, ես օգտվում եմ անընդհատ տաքսիներից եւ ցավոք սրտի օնլայն տաքսիների գինը տարեկան հարկը դառնալու է 1 միլիոն։ Այո, պատկերացնում եք, այդ արցանց է վճարվելու, այդ մի բանում հանգիստ եղեք, բայց պատկերացնում եմ, թե ես ամեն անգամ, որ տաքսիից եմ օգտվում, ինչքան է թանկանալու, երևի էլ չօգտվեմ, մնամ տունը, տան աղջիկ դառնամ։ Սա հեգնանք է, էլ եմ կրկնում, ոչ մի ուրախության նշան չկա։
Եվ ասեմ, որ շատերը գրում են, այդ YouTube-ով լրագրողները անցել եք YouTube-ին, փող եք աշխատում, ասեմ, որ շատերս Հայաստանում YouTube-ով մենք փող չենք աշխատում, նախ ծավալները YouTube-ի այդքան շատ չեն, դիտումները, մենք հո ռուսալեզու չենք, կամ ասենք food blogger-ներ չենք, չէ, որ անթոդ ուտելիք սարքեն, կամ չգիտեմ ինչ անենք, եւ մի քանի հազարանոց 100 հազարից ավել բաժանորդներ ունենանք եւ դիտումները լինեն։ Ամեն դեպքում ասեմ, որ YouTube-ը հարկվում է արդեն, կարծեմ անցած տարվա դեկտեմբերից, եւ եթե դուք մինիմալ $100 YouTube-ով աշխատել եք, ապա դրա 20%-ը տալու եք մեր պետությանը։ Հա, YouTube-ը Ամերիկայի օրենքներով ինքը արդեն իսկ ձեզ, եթե մոնետիզացիա է միացնում, ինքը արդեն իր հարկերը վերցնում է, այսինքն դա YouTube-ի հարկը չի, այլ YouTube-ի վրա Հայաստանի Հանրապետության դրված հարկն է։ Եվ տաքսու հետ կապված ուզում եի ասեի, որ նաև յուրաքանչյուր պատվերի համար 2% գնալու է էլի պետ տուրք։ Հետագայում միջև 2026 թվականին 4-5% կավելանա։ Ասենք դուք գնացիք ինչ-որ մի տեղ, այն մինիմալ 300 դրամներ, ուրեր թե 300 դրամով տաքսի էլի գնաս, 300 դրամի 5%-ը գնալու է բացի 1 միլիոնը էլի տուրք։ Եվ առողջապահության հետ կապված, չեմ հիշում, որ ընկերներիցս մեկը հարցնում էր, ես անթադ բողոքում եմ ես, թե վսա ես, ոտը սա ես, ինչը սա, ցավում եւ ամեն բժշկի գնալուց, ուղակի այն 2 կոպեկը տել, որ աշխատում ես, այն որ ասում են նավսից, շարից հեռու տանում ես պոլիկլինիկաներին եւ հիվանդանոցներին, տալիս է ստուգումներին, անալիզներին, կոնսուլտացիային, որովհետև պարտադիր բոլոր բժշկական կենտրոններում դրված է 10,000 դրամ բժշկի կոնսուլտացիա, այսինքն էլ ոչ բարեկամ, ոչ հարազատ, ոչ էլ այն պոբլատու, որ ժուրնալիստ ենք, կարանք պլստանք ու գումարը չտանք։ Իբրև թե աստված տար Նորվեգիայի նման, չգիտեմ, Ամերիկայի նման երկիր լինեինք, այնքան աշխատեինք, սաղ փողերը տայինք բժիշկներին, առողջ ֆրֆրայինք, հատկապես պատերազմից հետո, երբ որ դու քո կյանքն ես զոհաբերում կամ դառնում ես հաշմանդամ ու սրա նրա հույսին պետք է անգնես, որ կամ էլ սփյուռքով մեկ ինչ-որ մեկը հավաքի փող, որ կարողանա հաշմանդամի համար պրոտեզ առնի կամ վիրահատություն կամ ընթացիկ բուժում ապահովի։ Հիմա առողջապահության պարտադիր ապահովագրում է լինելու, եթե դուք աշխատում եք, ապա պետք է վճարեք, միջև 2025 դիվը կիրառվի դա, 6% ձեր աշխատավարձից կամ տարեկան 200,000. Թերևս ԱԺ-ը դեռ չի ներկայացվել այս պրոյեկտը եւ վերջնական հայտնի չէ, թե 6% է, թե այդ 200,000-ն են, բա որ ես չեմ աշխատում, ով է վճարելու իմ տեղը, թե նորից այդպես բոմժ եմ լինելու կամ գնալու եմ, գրվելու եմ գործազուրկ, ես չեմ ուզում գնամ ոչ մի տեղ գործազուրկ գրվելու, ինձ պետք չի, ես ավելի լավ հեսոված մնամ, քանց թե գնամ ինչ-որ մի կարիքավորի փարոսից, հա, դե վերացական փարոս, ասենք, կտրենք։ Հիմա կադաստրի կոմիտեի ղեկավարի ասածով այս թեմաները ավարտեմ, ուրեմն նա Սուրեն Թովմասյանն է, ասել է, որ ավելի քան 63,000 ինքնակամ կառույցներ են գրանցվել եւ 2 տարի է մարդկանց տրվել, որ այդ 2 տարվա ընթացքում գրանցվեն, հետո օրինականացվեին։
ինքնակամ շինությունները։ Հիմա օրինակ ես շատ ընկերներ ունեմ, ես դե Երևանց եմ, գիտեմ շատ լավ, որ ոնց է արվում օրինականացնելը, ոնց են սկզբից սարքում անօրինական մի շինություն, օրինակ Շենգավիթի հայ էլեկտրոյի ռելսերի վրա, հետո գնում են եւ դա կադաստրում գրանցում են կամ չեն գրանցում, կամ սարի թաղում, լավ։ Մի խոսքով այստեղ Սուրեն Թովմասյանը ասել է, որ եթե 2 տարվա ընթացքում գնացել եք, գրանցել եք, ուրեմն գուցե կորինականացնեք։ Մեկ է, Երևանի գլխավոր հատակագից չունենք, գլխավոր ճարտարապետը նստած է, ինչ ենք մտածում, որ քանի բարդակ է, գնացեք եւ ամեն ինչը գրանցեք, սրանց հասնում եմ։ Հո ամեն ինչը չեն հարկելու։ Այսքանն էր, սիրելի բարեկամներ, այսօրվա թեմաները, որ իմ ուշադրությունս գրավեցին, ու ամենավատը, որ անդադ մտածում եմ, թե մենք, հիմա կասեք, մենք ապրում ենք, օրինակ արտասահմանի ինչ-որ մի երկրում, հարկի վրա հարկ է եւ այլն, էլ եմ կրկնում, մենք պատերազմ ենք ապրել, մեր բնական աճը կանգնել է, որոշակի տեղ նվազել է, հայերը սիրում ենք նաև մեր երկրից գնալ, կամ արտագնա աշխատանքի, կամ Լոս Անջելես, ինչպես մեր եզդի ախպերներն են ասում, և մեր երկիրը թողնենք քմաճույքի վրա, կամ հիմա էլ օրինակ արտասահմանցի օտար երկրացի աշխատանքային միգրանտների վրա, կամ էլ ին վրա, որ ես չեմ զլանա, միշտ ասել եմ, մնալու եմ Հայաստանում, սա իմ երկիրն է, բոլոր աշխարհի բոլոր տեղերը, անկյունները լավն են, բայց իմ երկրից ես չեմ ուզում գնամ, եւ ապրելու եմ, եւ դժվարությունները հաղթահարելու եմ, եւ շատ լավ գիտակցում եմ, որ այս կառավարությունը, Նիկոլ Փաշինյանը եկավ, ասեց, հիշում եք, արագա չափերը փակեց, որ չենք վճարելու, ես չենք անելու, տարի առ տարի հերիք չի, հազարավոր տղաների գլուխները կերավ, Արցախն էլ հանձնեց, անդադ մեղավորներ է փնտրում, ասում է, ինչ ա ես գլխավոր մեղավոր եմ, դուք մնացածը մեղավոր չեք, այդ մարդը ոչ նամուս ունի, ոչ թասիբ ունի, հազար ներեղություն, գիտեմ, որ իմ ալիքի դիտողները ոչ իր անունը ուզում են լսել, ոչ էլ։ Այսքանը, սիրելի բարեկամներ, մեկնաբանեք, իհարկե նորից կրկնեմ, այն մեկնաբանությունները, որոնք հայհոյանք են պարունակում, ես ջնջում եմ, մեկ էլ գիտեք, մի քիչ գրագետ գրեք, եթե գրում եք, կամ ռուսերեն տառերով ինչ եք հայերեն գրում, սիրելիներս, սովորեք հայերեն, տեսեք, ես տարիներով իմ աշխատանքային լեզուն հայերեն չի եղել, ես ռուսական կրթություն ունեմ, ռուսալեզու եմ, բայց ես ին վրա աշխատում եմ, դուք էլ աշխատեք, թեկուզ դուք Ռուսաստանում եք ապրում, կամ չգիտեմ, էլ որտեղ եք ապրում, հանկարծ չնեղանաք, չլինի, չիմանամ, ուղղակի աշխատեք ձեր վրա, որովհետև ազգը առաջին հերթին իր լեզուն է, եւ մենք քրիստոնյա ենք, իսկ ինչ է ասվում Աստվածաշնչում, առաջինը բառն է, այնպես որ աշխատենք մեր խոսելու լեզվի վրա, բայ։